Քարտային ես չեմ ուզել։ Ես խանութներից առևտուր չեմ եղել։ Խանութները թանկ է, ես կգամ բազարից։ Թող ավելցնեն արժեր, ես կրնամ կոմունալ վճարեմ։ Ես հիմի կոմունալ պիտի վճարեմ։ Ինչ ձևի վճարեմ։ Քարտը տանիմ, չի եղնի։ Եթե պիտի ավելցնեն, խնդրեմ դու։ Ուղղակի կուզեմ, որ ավելցնեն իմ պայմանը, որ ես կրանամ քարտով կոմունալները գոնե վճարեմ։ Այդքան բան է։ Մնացածն է արդեն ծախսե դժգոհ։ Չէ, թոշակառու շատ հիմար է, ինքը չգիտե ինչ ծախսելիք։ Չէ, ինչ ճիշտ է Փաշինյանը, բա իհարկե, իրան թող տա, թող ին նախարարներին տա հավելյալ պարգևավճարները, թող դոնց տա, թոշակառուն ինչ գիտե, բա իհարկե։ Հəbə իրա կարծիքով հիմարը ինքն է, մեզ է հիմար տեղ դրել։ 10,000 դրամը ոչինչ չի փոխում։ Եկեք մյուս երկրների հետ համեմատենք, թե թոշակառուն որքան է ստանում, որ գոյության միջոց լինի։ Այսօր գոյության միջոց չկա այստեղ։ Ինձ հրավիրել էին հարսանիք։ Երթամ քարտս տնեմ, հարսի տեմը, նվեր տամ։ Ինչ տամ։ Հնարավոր չէ։ Եթե երեխեքս չօգնեն, չէ։ Հնարավոր չէ։ Այդ գումարով, ինչ այդ Նիկոլն է որոշե, այն տխմար աղնուցավոր անունը չէ, Թորոսյանը այդ։ Դա ստիս բան է։ Էս մեր երկիրը կործանման կերտա, այդ էսպես վերցնի։ Տեղավորվենք, չտեղավորվենք, ով է հարցնում, կտեղավորվես թե չէ, ինչքան որոշել են թոշակ, այդքան էլ կստանանք։ Թոշակառուն գիտե որտեղ պիտի ծախսե, ինչի կարիք ունի։ Մենակ թող փողեղնի կծախսել տեղ գտնենք։ Դրանք տվեցին կոմունալներն ու եկանք։ Չէ, ճիշտ չի ասում, սխալ է ասում Փաշինյանը։ Մի որ ձեր թոշակը 10,000 դրամով ավելացնեն, ինչի վրա Չէ, կծախսեք։ որ 10,000 դրամ ավելացնեմ, տանեմ կորցնեմ։ Հանկարծ կորցնեմ։ Թոշակը մենակ վառելիքին կբավարարի։ Ուտելու բան չի մնա։ Եղավ 84 տարեկան կին է։ Ես քարտուր դեղ եմ տեսել, որ քարտով առևտուր են։ Չէ, դիք սուտ կեղն է, ազուշ ջան։ Նախ փողը պիտի տամ ու առնեմ ես։ Քարտը սխալ է։ Ինչի՞։ Թոշակառուն իրան ծովը կտանի, ծարավ կբերե։ Բախտին ես այնքան եմ աշխատի, որ թոշակը բան, վարչապետը դա լսկան էր։ Ես երկիրը ստի վրա է։ Պես բան չկա որ լավ է։ Ով կթողա թոշակառուն լավ է։ Մենք առանց դեն անտեսված մարդիկ ենք, աղջիկ ջան։ Էն ինչ որ հերթը հասնի թոշակառուի, սա ազգային ժողովով ոդեները կթողա։ Գումար չկա, վիճակը վատ է, երկիրը, բայց միլիարդներ որ իրանք կուտեն, ըդիկ չեն ըսե։ Միլիարդ, միլիոն չէ, միլիարդներ։ Դու համարը մեր պարտքը ելել է 15 միլիարդ։ Էդ ինչու հաշվի ելավ, քո թոշակառուն չկերավ, իրանք կերան, ախորժակներն էլ լավ է։ Թոշակառուն որ մարդ էր, ինքը ով էր, կաշտառուսիկով դուսը գնդակ կխաղար։ Ինքը ով է եղել։ Ըդիկ էդ խորատ է չէ։ Թոշակառուն եկան բան գիտե, որ սաղ ազգային ժողովը չգիտե։ Սաղ ազգային ժողովը չգիտե, թե թոշակառուն ինչ գիտե։ Փաշինյանի աղջիկը 4 միլիոն 200 հազար կստանա։ Համեմատեն 36 հազարնոցի մարդկանց հետ, հա, գոնե այդպես բաները չգցեն, մարդկանց չկատղցնեն։ Մեղք են ժողովուրդը։ Պամիդոր ուտողը եկավ արդեն միլիոններ կստանա, մենք էլ չգիտենք ինչ ծախսենք, կիլո միս էլ չենք կրնա ուտել, նոր տարուց նոր տարի։ Դիքը ճիշտ է։ Հələ թող գա, այդ մեզնով ինքը նստավ։ Հմել կնստի, բը չի նստի, ոչ մի ձայն իրան չի հասնում, ոչ իրան, ոչ իրա ընտանիքին։ Ես խնդրում եմ երկրի ղեկավարի անունը չտաս։ Երկրի ղեկավարը ասաց, որ ինձ համար ամենադժվարը կլինի, երբ հիասթափվեն ինձանից իմ ընտրողները։ Հիմա ես ընտրել եմ 10 թվականին իրեն։ Իրեն ինչպես է զգում, որ իր ընտրողը իրանից չի հիասթափվել, ահա որ է հիասթափվել, ինչպես է զգում, էդ է ավելի ինձ հետաքրքիր, թե ինքը հիշում է իր ասած խոսքերը գոնե։ Չնայած իրան ոչ մի խոսքն էլ չի հիշում, այսօր կասի էս մի բանը, մյուս օր էն մյուս բանը, որ մեկը հիշի։